Հիմա զենքեր Հայաստանում իհարկե կա, ինչ պետք է արվի, պետք է հայտարարվի ամնիստիա ներում եւ զենքերը ժողովրդից հավաքել, օրինել պետք չի գնալ շատ հեռու, գանք Պորտ Արտուրի Ավստրալիայի դեպքից կամ Նոր Զելանդիայի Քրայսթաունի դեպքից, երբ որ Պորտ Արտուրում մեծ զոհեր եղավ, Ավստրալիայի կառավարությունը հայտարարեց զինահավաք կամ բայբակա կոչվում, այսինքն պետությունը տալիս է զենքի համար գին, որը որ մոտ է ստեվ շուկայի գնին կամ նույնիսկ ավելի բարձր է, եւ ժողովուրդը հանձնում են այդ զենքերը, նույն սցենարը մենք առաջարկել ենք Կոնգոյում եւ Սիերա Լիոնում, Կոնգոյի ղեկավար այն ժամանակ Ժոզեֆ Կավիլան էր, իմ մտերիմ ընկերը, եւ Կոնգոյում դա նույնիսկ բերել է զինված խմբավորումների լուծարման, այսինքն մարդկանց ձեռ էր տալիս այդ զենքերը բերել հանձնել, եթե մեր ՆԳՆ-ն չգիտի ոնց արվի, թող դիմի, մենք կասենք, չենք զլանա, այսինքն ժողովրդի մատից պետք է զենքերը հավաքել։ Հիմա մի քանի հոգի կասեն կռիվ է ինչ ձեւք հավաքել, մենք կռվի համար պետք է ուրիշ զենքեր տանք, իսկ մենք խոսում ենք այս ապօրինի զենքերից։